Ընտրություններին ընդառաջ գայացավ Միացյալ Հայաստան կուսակցության ակտիվի հերթական հանդիպումը։ Քննարկվեցին այն կարևոր ծրագրային դրույթները, որոնք շուտով քարոզարշավի ժամանակ կներկայացվի կուսակցության ներկայացուցիչների կողմից։ Միացյալ Հայաստան կուսակցության գաղափարակից ընկերները կանցնեն բոլոր համայնքներով իրենց զարգացման ու Արցախի կյանքի բարելավման համար ունեցած հեռանկարային ծրագրերը ներկայացնելով արցախցիներին։ Պետք է կամք ու վճռականություն ցուցաբերել, մեկ քվեն անգամ ծառայեցնելով հանուն արդարության վերականգնման։ Իսկ այդ հարցում քաղաքական դաշտը ունի միայն մեկ հավանական թեկնածու՝ Դավա Համբադասյանն է, իսկ որպես ծանրակշիռ ուժ՝ Միացյալ Հայաստան կուսակցությունը։ Սիրելի արցախցիներ, մի քանի օրից մեկնարկելու է համապետական ընտրություններ և պատմության մեջ առաջին անգամ Արցախում մեկ օրվա ընթացքում ընտրվելու է և ազգային ժողով և հանրապետության նախագահ։ Մինչև դիմելը ձեզ, ես ուզում եմ մի փոքր հիշեցում կատարել, պատմական էքսկուրս։ Մենք 91 թվականից սկսած մինչև այսօր Արցախում միշտ ունեցել ենք կերծված ընտրություններ, երբեք ժողովուրդը հնարավորություն չի ունեցել ընտրելու լավի և վատի միջև։ Նա միշտ ընտրել է վատի և ավելի վատի միջև։ Մեր հանրապետության ղեկավարությունը միշտ օգտագործել է պետական ռեսուրսները ընտրությունների ժամանակ, միշտ օգտագործել են ներքին գործերի, բոլոր կարգությունների եղած ռեսուրսները և ընտրել են տվել ժողովրդին այն տեխնոլոգիան, որոնք իրենց համար ցանկալի են եղել։ Այս անգամ կարծես թե այդ հնարավորությունը չունեն իշխանությունները։ Եվ այդ է պատճառը, որ ես դիմում եմ ձեզ խնդրելով, որ դուք այս անգամ ունեք ընտրելու բացառիկ հնարավորություն լավի և վատի միջև։ Սա լինելու է մեր պետականության, մեր ինքնապաշտպանության և մեր ժողովրդի լավ ապագայի սկիզբը։ Թող մեծամտություն չթվա, եթե ես այսօր ասեմ, որ կանք մենք և կան մյուսներ քաղաքական դաշտում, մենք ասելով ես նկատի ունեմ Միացյալ Հայաստան կուսակցությունը, ինչու եմ ասում կանք մենք և մյուսներ, հիմա ասեմ փաստերով, կանք ինչու եմ առանձնացնում մենք։ Մենք միշտ եղել ենք և կանք քաղաքական դաշտում որպես ընդդիմադիրներ, երբեք իշխանության մաս չենք կազմել, միշտ եղել ենք ժողովրդի կողքին և եղել ենք իշխանությունների քննադատը։ Այսօր կան թեկնածումներ, կարող ենք փաստերով խոսել։ 2007 թվականին Մասիս Մարիլյանը որպես նախագահի թեկնածու պարտություն է կրվում, ընտրվում է Բակո Սահակյանը, որից հետո Մասիս Սմայլյանը հայտարարում է, որ 2007 թվականի նախագահական ընտրությունները կեղծվել են։ Եվ որոշ ժամանակ անց այդ կեղծ ընտրված նախագահի համակարգում ինքը զբաղեցնում է պաշտոն։ 2012 թվականին ժողովրդի մոտ հանդես է գալիս մի թեկնածու, Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը, ընդդիմադիրի կեցվածքով, և ժողովրդը հավատում է նրան, հույսեր է կապում Վիտալի Բալասանյանի հետ, որ նա գալու է փոփոխելու ամեն ինչ, և քիչ ձայներ չի վերցնում այդ ընտրություններին Վիտալի Բալասանյանը, և իր ամեն հանդիպումների ժամանակ նշում է, որ Բակո Սահակյանը հանցագործ է և պիտի օրենքի առաջ պատասխանատվություն կրի։ Որոշ ժամանակ անց Վիտալի Բալասանյանը նույն, ինչպես ինքն է նշում, հանցագործ Բակո Սահակյանի համակարգում զբաղեցնում է անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը։ Դավիթ Բաբայան տարիներ շարունակ Բակո Սահակյանի գործող իշխանությունների, Բակո Սահակյանի մամլո քարտուղարը։ Եվ Աշոտ Ղուլյան, ազգային ժողովի նախագահ արդեն տասնյակ տարիներ, որոնք էլի իշխանության մաս են կազմում։ Հիմա տեսնում ենք, որ Արցախում ժողովուրդը ուզում է արմատական փոփոխություններ։ Եթե մենք ընտրում ենք այս թեկնածուներին, բնականաբար Արցախում արմատական փոփոխություններ չի լինելու։ Այս թեկնածուներով իշխանությունները վերարտադրվելու են։ Ես կներեք, չխոսեցի Արայիկ Հարությունյանի մասին, որը 10 տարի շարունակ
եւ ավելին եղել է վարչապետ Արցախում եւ ամիսներ առաջ հայտարարում է հանկարծ, որ ինքը 18 թվին հեղափոխության մաս է կազմել, եղել է հեղափոխության մասնակիցը Հայաստանի Հանրապետության, սրանք ուղղակի չգիտես ինչ որակում տաս, եթե նրանք բոլորը այսպես ասած հարթակից ուզում են շփոթեցնել ժողովրդին եւ նորից վերարտադրվեն, նորից շարունակեն թալանը, հանցագործությունները, սրա այս տեխնացումներով Արցախում փոփոխություններ չի լինելու, փոփոխությունները լինելու է միայն ու միայն ընդդիմադիր կեցված կունեցող եւ տարիներ շարունակ ընդդիմադիր դաշտը պահող տեխնացուի միջոցով։ Ներկա իրավիճակում եկել ենք մի կետի, որտեղ վստահ եմ, որ ցանկացած գիտակցություն ունեցող մարդ հստակ հասկանում է, որ պետք է փոփոխություններ եւ պետք են այդ փոփոխությունները արմատական, ոչ թե կոսմետիկ, այլ արմատական ու իրական փոփոխություններ։ Եվ այսինքն հասարակությունը այլևս չի հանդուրժում սոցիալական նման անարդարությունը, պաշտպանունակության բաց թողումները, հասարակական այսպիսի բևեռացումները, մասնավոր հեկեր, բնության ավերում, բնության կործանում, մարդկանց ապագայի անկանխատեսելի վիճակի ստեղծում, մասնավոր հանքեր ունենալ, ծայրահեղ հարուստներ եւ ծայրահեղ աղքատներ, սա միանշանակ ցանկացած մտածող մարդու համար, բացի մի քանի թալանչիներից, ովքեր անձամբ են թալանի մեջ, մնացածը բոլորը գիտակցում են, որ պետք է փոխել։ Իսկ ով պետք է դա փոխի? Դա փոխելը այնքան էլ հեշտ չէ, բայց եւ անհնար էլ չէ։ Դա փոխողը պետք է լինի մի ուժ, ով իրականում չկա այս թալանի մեջ, փոխկապակցված չէ որևէ կերպ իշխանության հետ, ով հստակ գիտակցում է եւ ունի այդ տեսլականը եւ ունի նաեւ այդ քաղաքական կամքը եւ վճռականությունը։ Եւ մեր կարգախոսներից մեկը հենց դա է, հա, փոփոխություններ, որին կարելի է հավատալ։ Մեր առաջարկած փոփոխությունները միանշանակ արժանահավատեն։ Մենք այն ուժն ենք, որ ի վիճակի է, ունենք այդ քաղաքական վճռականությունը եւ ունենք այդ հստակ գիտակցությունը, որ մեզ պետք են փոփոխություններ, որովհետեւ ունենք մի իրավիճակ, որտեղ երիտասարդները, նորից եմ կրկնում, մի քանի թալանչիների հետ այսպես թե այնպես փոխկապակցված երիտասարդները, չհաշված, մնացած հասարակ երիտասարդները չեն պատկերացնում իրենց ապագան մեր երկրում։ Սա աղետ է, որովհետև մեր նման երիտասարդները, երբ ստիպված լինեն արտագաղթել երկրից, մենք մեր երեխաների հետ, որ արտագաղթենք, մենք մեր երեխաները այս երկրի պաշտպաններն են, այս երկրի մշակներն են։ Եվ եթե մենք չլինենք մեր երկրում, մեր երկիրը ուղղակի անապատ կդառնա, որին պատրաստ են մեր ոչ բարով հարևանները, որպեսզի դիմագրավեն։ Վերջին հաշվով մեր երկիրը չեն պահելու մի քանի հարուստ անհատներ։ Պատերազմի ժամանակ ամբողջ հայ ժողովուրդը համախմբված պայքարեց եւ հասավ հաղթանակի, ունեցավ մեծ ձեռքբերումներ, բայց արդյունքում մի քանի տասնյակ մարդ դարձան շքեղ օլիգարխներ, արտոնյալներ, ամբողջ ալանթալանը իրենցով արած, ամբողջ երկրի ռեսուրսները իրենցով արած, եւ արդյունքում ունենք այսպիսի մի կոլապսային իրավիճակ, որ ինչին ենք սպասում, լավ, ինչին ենք սպասում, կա 20-30 մարդ, ովքեր արտոնյալներ, իսկ մնացածը սուղակի պետք է չարկաշ ապրենք, տեսնենք ինչպես է մեր բնությունը ավիրվում, ինչպես է մեր գետերը ցամաքում, ինչպես է մեր խմելու ջուրը, աղբյուրը ցամաքում, դատարկվում գյուղերը, որը պետք է երկիրը պահի, եւ ինչպես նաեւ մեր անտառներն է վերանում, մեր ընդերքն է վերանում, լավ, մինչև երբ, ում համար, միթե սրա համար է եղել մեր պապերի, մեր հայրերի պայքարի, միանշանակ ոչ։ Եվ այս ամեն ինչին վերջ տալ է պետք, փոփոխել է պետք, եւ հիմա կա հստակ հնարավորություն ընտրությունների միջոցով, ընտրությունների քաղաքակիրթ ճանապարով վերջ տալ այս ամենին, այս քաղաքական տերորը, որ տասնամյակներով եղել է մեր հանդեպ, այս տնտեսական հալածանքները, տնտեսական անարդարությունները, հա, խելոք մնա գործիցդ կհանեմ, հա, այն ամենաստոր բանը, որ մարդուն առաջարկում են խելոք մնալ, այսպես ասած խեղճանալ, հորդ դառնալ, կորցնել մարդկային ինքնասիրություն, զուտ նրա համար, որ թե երեխայի հացը կկտրեմ, ու բազմիցս արել են իշխանությունները, երեխայի հացը կտրել են, մեզանից շատ-շատերն են անցել դրա միջով, մեր երեխայի հացը կտրելով փորձել են մեզ ճնշել։ Իհարկե մեզանից բոլորը չի, որ կարողացել են դիմադրել դրան, շատերը տեղի են տվել, բայց իրենք ուղեղ ու գիտակցություն ունեցող մարդիկ են, ստիպված են եղել հանդուրժել, որը չեմ արդարացնում, բայց ինչ որտեղ կարելի է հասկան, որովհետև նորից եմ կրկնում, կյանքի է կոչվել ամենադաժան ռեպրեսիաները, դրանցից մեկը հենց երեխայի հացը կտրելն է։ Եվ այս ամենին վերջ պիտի տանք, պետք է փոփոխություններ, իրական փոփոխություններ մտցնենք։ Եվ եթե ուզում ենք իրական փոփոխություններ, պետք է ընտրենք Միացյալ Հայաստան կուսակցությանը։ Եթե ուզում ենք իրական փոփոխություններ, պետք է ընտրենք իրական առաջնորդ։ Եվ այդ առաջնորդը այս պահին ին պատկերացրած Վահան Բադասյանն է, ով կարող է իրական փոփոխություններ բերել, եւ այդ կուսակցությունը, որ կարող է փոփոխությունները բերել, Միացյալ Հայաստան կուսակցությունն է։ Մենք ունենք այդ կամքը, վճռականությունը եւ ունենք այն կապող թելերը, որոնք շատ-շատերը այսպես թե այնպես փոխկապակցված են ներկա եւ նախկին իշխանությունների հետ։ Փոփոխություններ, որին կարելի է հավատալ, դա ուղերձ է Արցախի երիտասարդությանը, քանի որ իրենք են կորիզը, հիմքը, առաջատարը, եւ մեզ հավատալով եւ մեզ աջակցելով իրենք կարող են
տեսնել այն Արցախը, այն Հայաստանը, որը որի համար մարդիկ պայքարել են, զոհվել, կռվել եւ միջև այժմ են պաշտպանում են այդ երկիրը։ Պայքարում ենք նրա համար, որպեսզի չվերատարդրվի իշխանությունները տարբեր կուսակցությունների, տարբեր դեմքերի միջոցներով։ Այսօր եթե մենք նայում ենք որոշ կուսակցությունների, նույնիսկ շատ կուսակցությունների, նրանցից բոլորը տարբեր դիմակներով, տարբեր դեմքերով, այսպես սրբագրված կարգախոսներով փորձում են քաղաքական դիվիդենդներ հավաքել եւ դրանով ձայներ շահել, բայց մենք բոլորս ապրել ենք այստեղ եւ բոլորս էլ տեսել ենք, թե այս 30 տարիների ընթացքում այդ նույն ուժերը ինչպես են վարվել, ինչպես ոնց է եղել նրանց մոտեցումը, ինչպես են նրանք այսպես խոնարվել իշխանությունների առաջ, ցանկացած ժամանակաշրջանում ով եղել է ղեկավարը, նրան է ծառայել են այդ շատ կուսակցությունների ղեկավարներ եւ ընդհանուր կուսակցությունը։ Արմատական փոփոխություններ միանշանակ անելու է Միացյալ Հայաստան քաղաքական ուժը, որը տարիներ շարունակ եղել է ինդիմադիր դաշտում ժողովրդի դարդ ու ցավի բարձրացնողը։ Այս ընտրություններում Արցախցին սխալվելու իրավունք չունի, թեկնածուների զգալի մասը սատարվում է իշխանությունների կողմից եւ գալիս է շարունակելու անարդարությունները։ Կար մի պահ, որ անգամ ես էի ուզում, որպեսզի հեռանայի այս երկրից, բայց այն ծառայությունը, այն գաղափարը, որ մարմնավորված էր իմ մեջ, ինձ չթողեց որպեսզի հեռանամ այս երկրից եւ վերադարձա շատ կար ժամանակ հետո, ընդամենը 3-4 ամիս հետո, եւ նորից սկսեցի իմ պայքարը քաղաքական դաշտում։ Քաղաքականությամբ զբաղվել եմ 98-ից առայսօր, տարբեր թևերում, տարբեր բանում, բայց որոնք որ համարժեք էին իմ մտածելակերպին, իմ գաղափարախոսությանը, այն է Միացյալ Հայաստանը։ Եվ պատահական չէ, որ 18 թվականի հեղափոխության ժամանակ իմ մասնակցությունից հետո Հայաստանի Հանրապետությունում ես Ղարաբաղում գտա այն թևը, այն քաղաքական թևը, որ այսօր կոչվում է Միացյալ Հայաստան կուսակցություն, և իրանց հետ սկսեցի համագործակցել, որի գաղափարակիցն եմ, Միացյալ Հայաստանի գաղափարակիցն եմ, լինելով այն կուսակցական, ես այսօր սատարում եմ և համագործակցում եմ Միացյալ Հայաստան կուսակցության հետ։ Միացյալ Հայաստան կուսակցությունը դավանում է այն գաղափարախոսությունը, որը որ հարիր է իմ գաղափարներին։ Միացյալ Հայաստանը ի վիճակի ստեղծված իրավիճակում ազգին դուրս բերելով տնտեսական և քաղաքական այսպիսի ճգնաժամից, տիրող այսօրվա գործող իշխանությունները բաժանիր որ տիրես սկզբունքով բաժանել են իրենց նախարարներ կամ չգիտեմ վարչապետներ, չգիտեմ ինչեր, 90-ականների կառավարիչներով, բանով, որ կարողանան իրականում իրենց մեսիջները, իրենց պարտվողական քաղաքականությունը իրականություն դարձնել։ Ուստի կոչ եմ անում բոլորին, հայ ժողովրդին, արցախաբնակ հայությանը, որպեսզի լինեն Միացյալ Հայաստանի կողքին և նրա նախագահի թեկնածու Համբադասյանի կողքին։ Փոփոխություններ, որին կարելի է հավատալ և վստահել, դա անելու է Միացյալ Հայաստան կուսակցությունը։ Փոփոխություն, որին հավատում եմ ես և հորդորում եմ ժողովուրդ, դուք էլ հավատացեք, մենք իսկապես փոփոխելու ենք մեր կյանքը և մեր ապագան։ Փոփոխություն, որին կարող եք հավատալ։ Սիրելի հայրենակիցներ, փոփոխություն, որին կարող եք հավատալ, դա Միացյալ Հայաստան կուսակցությունն է և նրա առաջնորդ Վահան Բադասյանը, քվեարկեք նրա օգտին։ Փոփոխություններ, որին կարելի է հավատալ, դա ուղերձ է Արցախի երիտասարդությանը։ Եթե ուզում ենք իրական փոփոխություններ, պետք է ընտրենք իրական առաջնորդ, և այդ առաջնորդը այս պահին ինձ պատկերացրած Վահան Բադասյանն է։ Սիրելի ժողովուրդ, մենք գալիս ենք հեղափոխականորեն փոփոխելու փոփոխություն, որին կարող եք հավատալ։
ինչ ես ուզում։ Փոփոխություն։ Երկիր, որտեղ դու ես տերը, թե երկիր, որտեղ առնում են քեզ այն էլ էժան։ Մտածելու ժամ էլ չունես։ Կընտրես լավին կամ վատերին։ Որոշումը քոնն է։ Բողոքելուց առաջ ընտրիր, որ չստացվի մեղավորը վատերը չեն, բայց այս անգամ մտածելու բան կունենաս։